Պարոն Հովանիսյան, երեկ Արտգորս նախարարը հայտարարել է, որ հնարավոր ռազմական գործողությունները չեն բացառվում։ Արդյոք Հայաստանը ունի օպերատիվ տվյալներ, որ Բաքու նախապատրաստվում է հարձակման, և ըստ ձեզ ինչու պետք է, նկատում եմ իշխանությանը, նաև ինչու պետք է Բաքուն դիմի ռազմական ագրեսիայի, արդյոք ապաշրջափակման հարցում կողմերի տարաձայնությունները կարող է նման պատճառ դարձնել Բաքուն ռազմական գործողությունների սկսման, և երկրորդ հարցը ընդդիմությունը կասկածներ ունի, որ խաղաղության պայմանագրում կամ մտահոգություններ իրենք այդպես են ձևակերպում, որ խաղաղության պայմանագրում ռևանշիզմին և ադրբեջանցիների վերաբնակեցման հետ կապված դրույթներ կան։ Արդյոք կան այդպիսի դրույթներ խաղաղության պայմանագրում, եթե այո, ինչպիսին է եղել Հայաստանի դիրքորոշումը դրանց հետ կապված։ Շնորհակալ եմ հարցի համար։ Խաղաղության պայմանագրի բովանդակության մասին ես կարծում եմ վարչապետը երեկ մի քանի անգամ անդրադարձավ։ Խաղաղության պայմանագրի փաստաթղթի դրույթների հրապարակայնությունը այս պայն անհնար է, քանի որ ուրեմն գտնվում ենք բանակցությունների փուլում և կա խորհրդապահական ռեժիմ։ Հետևաբար ընդդիմության բարձրացրած մի շարք ուրեմն հարցադրումներ ըստ էության բնավ չեն բխում իրականությունից, մենք մեր հանրության հետ կիսվել ենք ուրեմն բոլոր հնարավոր տեղեկություններով։ Վերադարձի մասին խոսակցություններ բանակցային գործընթացներում բնականաբար տարբեր փուլերում տեղի են ունեցել, ընդդիմությունն էլ խոսում է էլի վերադարձի մասին փախստականների, այս դեպքում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված, և մենք պետք է այս գլոբալ խոսակցությունների մեջ հասկանանք ինչ ենք ասում և որ առաջարկը, ինչ կոնտր առաջարկ կարող է ենթադրել, և հիմա մենք ըստ էության էլի անդրադառնալով ձեր հարցին չենք կարող մտնել խաղաղության պայմանագրի բովանդակության մեջ։ Ձեր համար ձեր հարցին կարծում եմ այստեղ սպառիչ պատասխան տալ հնարավոր չէ, հաշվի առնելով քիչ առաջ ասածս։ Մնացածի մասով էլ ես չգիտեմ, վարչապետը Արադ Միրզանի ուրեմն պատերազմի կամ ռազմական գործողությունների վտանգի մասին խոսքին եթե անդրադառնանք, ապա այդ վտանգի վերացման մասին որևէ մեկը չի հայտարարել, որ այլևս վտանգներ չկան, բոլոր ռիսկերը վերացված են, և քանի դեռ մենք չունենք խաղաղության պայմանագիր, բնականաբար այդ ռիսկերի մասին պետք է չմոռանալ, այդ ռիսկերի մասին պետք է խոսել։ Ավելի մանրամասն մեկնաբանություն իմ գործընկերոջ խոսքի մասին ես կարծում եմ պետք է խնդրեք իմ գործընկերոջից այս դեպքում, որ ավելի կորեկտ լինի։ Պարոն Հովանիսյան, բայց Կիրյանցի սահմանազատումից հետո իշխանությունը հայտարարում էր, որ այդպես լուծվում է նաև Հայաստանի անվտանգության հարցը, ինչու պետք է Բաքուն դիմի ագրեսիայի, եթե Հայաստանը այդ լեգիտիմ հիմքերը ինչպես պնդում է վերացրել է։ Կերանցի սահմանազատման, եթե թույլ տաք ես պատասխանեմ, էլ է, Կերանցի սահմանազատման գործընթացը խաղաղության այդպես լուծվում է անվտանգության հարցը ասելով, նկատի ունի կառավարությունը, որ այո, սահմանազատմամբ և միայն խաղ բանակցությունների տեսքով լուծվում է անվտանգության հարցը, էսա նկատի ունեցել։ Եվ կարծում եմ Արադ Միրզոյանի ասածը դա ուղղակի վարքագծային Ալիևի կողմի վարքագծի արդյունքում եզրահանգումներ են։ Պարոն Հովանիսյան, կներեք մի ճշտող հարց, ամեն դեպքում այդ փաստաթղթի հետ կապված, դուք ասացիք իրենց առաջարկը գուցե նաև կոնտր առաջարկ ենթադրի և այլն, այսինքն իրենք պայմանագրում ձեր ասածից կարող ենք ենթադրել, որ առաջարկում են վերաբնակեցման հարց։ Ոչ, այսինքն մենք ոչինչ չենք կարող ենթադրել, իմ ասածը վերաբերում է նրան, որ մենք գտնվում ենք բանակցային ընթացքի մեջ, խորհրդապահական ռեժիմում, խաղաղության պայմանագրի դրույթները այս պահին հնարավոր չեն հրապարակայնացման, որովհետև կխոչընդոտեն բանակցային ընթացքին, հետևաբար որևէ տար բանակցային ուրեմն ընթացքին փաստաթղթի մենք չենք կարող այստեղ քննարկել, իմ ասելիքը վերաբերում էր այլ բանի, երբ որ դուք մեջ եք բերում ընդդիմության տարբեր դիրքորոշումներ և վարկածներ, իբր թե խաղաղության պայմանագրի մեջ գրված է այս կամ այն, ես ասում եմ, նախ դրանք չեն կարող բխել իրականությունից, որտև կյանքը ցույց է տվել և փորձը, որ անգամ նրանք փաստաթղթին ծանոթանալուց հետո դուրս են եկել և հանրությանն ասել են բոլորովին այլ բան։ Այն ժամանակ ինչ որ մի փուլում ընդդիմությունը լավատեղյակ էր, թե ինչ կա խաղաղության պայմանագրի տեքստում, բայց ասում էր բոլորովին ուրիշ բան։ Հիմա ասենք, ինչ հիմքով եք դուք հղում անում ընդդիմությանը և ինչ հիմքով ես պետք է արձագանքեմ ընդդիմության տարբեր նարատիվներին։ Ասածս այն է, որ երբ որ անգամ ընդդիմությունը որևէ նարատիվ է առաջ քաշում, որ օրինակ
Ձեր ասած հարցի կոնտեքստում փախստականների վերադարձի, մենք պետք է հասկանանք, որ բանակցային գործընթացում ցանկացած առաջարկ ունի կոնտր առաջարկ։ Երբ որ ընդդիմությունն ասում է, որ Ալիևը ուզում է, որ Ադրբեջանի փախստականները վերադառնան որևէ տեղ, պետք է մի հատ ինքը հասկանա, որ ինքը այդ նույն նարատիվը ստեղից է ասում, եւ իրանց ասած նարատիվը ծնում է կոնտր նարատիվ։ Սա տարական տրամաբանություն է, տարական քաղաքական գործի համար մինիմալ նշաձողնա, որ պետք է հասկանա։ Ընդդիմությունը սա շատ լավ հասկանում է եւ շարունակում է առաջ բերել նարատիվներ, որոնք չեն բխում Հայաստանի Հանրապետության շահերից։ Ես հաճախ այս հարցերին ես կուզենամ, որ մենք տրամաբանության տեսանկյունից նայենք, որ օրինակ երբ ընդդիմությունը կոնկրետ ոնց հասկացա երկու օրինակ մտահոգություն է բարձրաձայնում խաղաղության պայմանագրի հետ կապված եւ միաժամանակ բողոքում է, որ կառավարությունը իրենից գաղտնի է պահում, թե ինչ կա խաղաղության պայմանագրում։ Այսինքն ես եթե ասում եմ, որ ես տեղյակ չեմ ինչ կա այնտեղ, եւ միաժամանակ բարձրացնում եմ երկու կոնկրետ կետ ու ասում եմ մտահոգությունն եմ, որ սա կա, ես կուզենամ, որ դուք որպես լրագրողներ հարցնեք, արդյոք մյուս կողմից խաղաղության պայմանագրի բանակցող մյուս կողմից է աղբյուրը ընդդիմության, որտեղից իրան նման մտահոգություն, որը արդեն կոնկրետ մտահոգության տեսքով Ադրբեջանի հրապարակային պահանջներին են հղում անում, տիկին վարդ։ Բայց այլ հարցեր կան։ Տվեցիք հարցի պատասխանը, որ ընդդիմությունը հղում է անում Ադրբեջանի հրապարակային պահանջներին։ Ինչի մասին են խոսում։ Ես եղել են օրինակներ, որ դրանք դարձել են նաև։ Երեք էլ նույն ընդդիմության առաջնորդը հանրային հեռուստաընկերության եթերում, ուզում եմ ֆիքսենք մենք սա, հայտարարեց, թե Հայաստանի Հանրապետությունը նոեմբերի 9-ի հայտարարությամբ իբր Զանգեզուրի Միջանցկի մասին պայմանավորվածություն է ձեռք բերել, իբր թե նոեմբերի 9-ի հայտարարությամբ Հայաստանը նման պարտավորությունը վերցրել իր վրա։ Ասեց, ձեր մատնանշած ընդդիմության առաջնորդը, այն ընդդիմության, ում նարատիվներն ամբողջությամբ հղում են արվում ադրբեջանական պահանջների վրա։ Եվ ես ուզում եմ մենք արձանագրենք, որ Ադրբեջանն է ասում, որ Հայաստանը նման պարտավորություն է վերցրել, եւ ասում է ընդդիմությունը, եւ ասում է եկեղեցականը ընդդիմության առաջնորդությունը ստանձնած, գողական եկեղեցականը, հասկանում եք, հանրային հեռուստաընկերության եթերում։ Սա խայտառակություն է ուղակի, խեղ կատակություն, եւ ես ուզում եմ արձանագրել, որ տվյալ անձնավորությունը հակապետական ապազգային գործունեություն է վարում ձեր մատնանշած ընդդիմության աջակցությամբ։ Շնորհակալություն։ Եվ ֆակտորիան բանը ավելացնեմ, որ սա առաջին անգամ չի, որ ընդդիմությունը ադրբեջանական խոսնակի դերում է, եւ սա ուղղակի ապշեցուցիչ է, ինչպես կարող է հայաստանյան ընդդիմությունը լինել ադրբեջանի խոսնակի դերում, եւ սա իսկապես առաջի անգամ չի։ Տիկին Վարդանյան, պարզապես երբ Ադրբեջանը կներեկեն մի կարդ, երբ Ադրբեջանը հայտարարում է, որ պետք է բացառվի ռևանշիզմը, արդյոք իշխանության համար դա խաղաղության պայմանագրում ամրագրելու հարցը կարող է դառնալ քննարկման կամ բանակցությունների առարկա։ Դուք հիմա դուք եք եկել Ադրբեջանի խոսույթով ինձ հարց տալիս։ Հարցնում եմ ռևանշիզմի բացառման կամ դրա հետ կապված դրույթ խաղաղության պայմանագրում կարող է ամրագրվել, թե ոչ։ Ես ուղղակի ուզում եմ ձեր տրամաբանությանը հղում անեմ, էլի ռևանշիզմը խաղաղություն ենթադրում է։ Շատ ճիշտ ասեց, էլի։ Եվ էլի դուք հարցը տալիս եք, ուղղակի ես խնդրում եմ, էլի ես քիչ առաջ երևի 3 րոպե պատասխանեցի, որ խաղաղության պայմանագրի տեքստի շուրջ չեն կարող խոսել։ Դուք էլի ասում եք կարող է այդպես դրույթ տեղավոր լինել, եւ գործընկերուհիս շատ ճիշտ ասեց։ Նույն բանն է, ոնց որ խաղաղության պայմանագրով պայմանավորվենք վաղը հարցակվել իրար վրա, ասենք այնպես ոնց կլինի։ Factor TV։ Բայց ուզում եմ նշել, որ սա չի նշանակում, որ մենք գիտենք, որ այնտեղ տենց կետ կա, էլի դա զուտ ձեր հարցի պատասխանն էր, տրամաբանական։ Այսինքն դուք վստահ եք, որ խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո Ադրբեջանը չի հարձակվի։ Ես հղում չեմ անում հարցը։ Ներողություն։ Ոչ։ Դուք վստահ եք, որ Ռուսաստանը որպես Ուկրաինայի անվտանգության երաշխավոր հարձակվի Ուկրաինայի վրա կամ չի հարձակվի։ Հարցեր եք տալիս, որոնց պատասխանը մոլորակի վրա որևէ մեկը չունի։ Մենք ապրում ենք ամեն օր վերափոխվող աշխարհակահական զարգացումների փուլում։ Մենք անում ենք ամեն բան, որ Հայաստանի Հանրապետությունը ապրի խաղաղ իր տարածաշրջանում։ Թե ինչ կլինի եւ չի լինի
մենք այստեղ իրար հետ չենք կարող գուշակություններով զբաղվել, մենք զբաղվում ենք ռեալ քաղաքականությամբ եւ անում ենք ամենը, որ չլինի որևէ էսկալացիայի վտանգ։ Եվ ես որպես իշխող ուժի ներկայացուցիչ սա եմ արձանագրում, մենք անում ենք ամեն ինչ, որ Հայաստանի Հանրապետության սահմաններին լինի խաղաղություն եւ մեր քաղաքացիներն ապրեն բարեկեցիկ, ժողովրդավար, ազատ երկրում։ Իսկ ձեր հարցը կլինի պատերազմ, չի լինի պատերազմ, մեզ ինչ կանեն, այդ ինչ հարց է, ես ուզում եմ հասկանեմ, ինչի մասին է այդ հարցը ընդհանրապես, ինչի մասին է այդ հարցը։ Եկեք կենտրոնանանք ներկայի վրա, հղում չանենք ադրբեջանական նարատիվների վրա եւ ուրեմն պետական շահերից բխող գործունեություն եւ քաղաքականություն վարենք։